Շիրակ ֆուտբոլային ակումբի միջև 15 տարեկանների թիմը փայլուներ գրեց Հայաստանի այդ տարիքային պատանեկան առաջնությունում։ Տանելով բացառապես հաղթանակներ ընդամենը 1 ոչ ոքի արկայությամբ, գյումրեցի ֆուտբոլիստները բացահայտ գերակայությամբ նվաճեցին հանրապետության չեմպիոնի կոչումը։ Թիմը խփեց 89 բաց թողեց 11 գնդակ ու 61 միավորով վերջնականապես գլխավորեց մրցաշարային աղյուսակը։ Բավական է նշել, որ մրցանակակիրների երյակում տեղ գտած Միկա և Ուրարտու թիմերը համապատասխանաբար վաստակեցին 43 և 38 միավոր։ Առաջնության լավագույն խաղացողը ճանաչվել հարձակվող Էմիլ Պապիկյանը։ Ճանաչվել եմ Հայաստանի միջև 15 տարեկանների լավագույն ֆուտբոլիստ, հիմնական նպատակս խաղալ Շիրակի հիմնական կազմում և Հայաստանի ազգային հավաքականում։ Մեր թիմի խփած գոլերի կեսից ավելին բաժին են հասնում հարձակողական ոչի կիսապաշտպաններ Ալբերտ Գարեգինյանին և Գագիկ Հովանիսյանին։ Նրանք միասին հեղինակել են 46 գնդակ։ Ես դարձել եմ լավագույն ռմբարկու, խփել եմ 23 գոլ և հուսով եմ, որ մյուս տարում էլ կդառնամ լավագույն ռմբարկու։ Ես նույնպես դարձել եմ 23 գոլի հեղինակ Շիրակ թիմի կազմում, ես այս գալիք մրցաշարում ևս կփորձենք կրկնել այդ հաջողությունը։ Թիմի ավակ մարզիչ Գևորգ Ալեքսանյանը ժամանակին հանդես է եկել ԽՍՀՄ երիտասարդական հավաքականում, իսկ Շիրակի կազմում դարձել է բազմաթիվ անկրկնելի գոլերի հեղինակ։ Գևորգն էությամբ ապավինում է գրոհային ոճին ու միշտ սաներին պարտադրում է կիրառել հարցակողական ֆուտբոլ։ Ես 2007 թվականները 15 տարեկաններ են, արդեն 2 շաբաթ է անցկացնում ենք մարզումները, պատրաստվում ենք նոր մրցաշարին, որը մի տարի մեծերի մեջ պետք է մասնակցենք, խաղանք պարտադիր։ Էլ իրենց տարիքի մեջ չեն խաղալու, պետք է խաղան 2006 թվականների առաջնությունը, կաշխատենք իրենց արդյունքները նույնությամբ պահպանեն։ Կարող եմ ասել, ունենք հեռանկարային ֆուտբոլային լավ տղաներ, որը հիմնականում մեր բոլորիս նպատակն է պատրաստել Շիրակ ակումբին առաջնահերթ, որը մենք ակումբի հետ համագործակցած նույն երեխաներն են, Շիրակ ակումբին լավ ֆուտբոլիստներ, ազգային հավաքականին լավ ֆուտբոլիստներ մատակարարենք։ Առաջնության խաղերի ընթացքում ձևավորվեց թիմի հիմնական կորիզը։ Նրանք են դարպասապահ Ժորիկ Վարդանյանը, պաշտպաններ Դավիթ Դարպինյանը, Նարեկ Ղուկասյանը, Մխիթար Փափախյանը, կիսապաշտպաններ Գագիկ Հովանիսյանը, Հայկ Պետրոսյանը, Ալբերտ Գարեգինյանը, հարձակվողներ Էմիլ Պապիկյանը, մնացական Մելոյանը։ Ի դեպ, Էմիլը, Գագիկն ու Ալբերտը հանդիսանում են Հայաստանի պատանեկան հավաքականի ֆուտբոլիստներ։ Սամվել Աղանյան, Խան Հովանիսյան, այսօր